Ninoț Mindaie mșacuiti tan nanskasvets hashvetu hamerk, vogovats jorhortakan parerov yev yerkerov. Parusuis Lusine Mzikiani parvana yev Kilikia parayin hamuytnere voghchumaykov yev gheghetskutyan nerkayatsan handisatesin. Isk yerashhtakan masn apahovetsin Hayastan Ispiriani Sayatnova yerkchakhmpi sanera. Միջոցառմանը ներկա էին Նինոց Մինդայի մունիցիպալիտետի սպորտի և մշակույթի ծառայության պետ Լևոն Վարդանյանը, պարային և երաշտական խմբերի մասնակիցների ծնողները, պարի սիրահարները, այն մարդիկ, ովքեր բարձր են գնահատում դարերից եկած մեր օրեր հասած արվեստն ու մշակույթը։ Շատ հաճելի պատմություններ ստացանք այսօրվա համերգից, քանի որ տարվա վերջին ընդհանրապես սպասում են, թե ինչ են կատարել ամբողջ տարվա ընթացքում և այն, ինչ որ մենք այս մի քանի օրվա ընթացքում անում ենք, դա վառ ապացույց է, որ իսկապես աշխատանքները տարվում են, աշխատանքները գնում են և այսօրվա համերգը ցույց տվեց, մենք ունենք գիազանց պարուսուցներ, տիտղոսավոր պարուսուցներ, որոնք արդեն յուրաքանչյուր համերգից, Վրաստանից և արտասահմանից վերադառնում են դիպլոմներով, իրենց արժանի գովասանագրերով և այն տեղերով, որոնք նա գրավում են, և դա վառ ապացույց է, որ իսկապես, որ կա աշխատանք, և այդ աշխատանքը տարվում է երեխաների, երիտասարդության հետ, որ յուրաքանչյուր ծնովս կարող ենք պարզենալ, որ ունենք իսկապես լավ երեխաներ, որոնք իրենց ձեր չեն պահում, ոչ արվեստից, ոչ սպորտից, և այն ամենը, ինչ կատարում են քաղաքապետարանի կողմից, այն հիմնար ձեռնարկությունների կողմից, ովքեր բյուջետավորում են մեր քաղաքապետարանից, իսկապես կատարվում է, և այն ունի իր հիմքը, որպեսզի երիտասարդ, մեր երիտասարդությունը կարող է լինել այն դասակման շեմին, որը պահանջում է հասարակությունը։ Եվ օրեցօր մոտենալով ամանորին, դեռ իհարկե վաղ է դեռ շնորհավորել, ասեմ, որ իսկապես տարվա այն եզրափակիչ համերգները, որ սկսվել են, ունենում ենք և դեռ կունենանք առջևում, դա կապացուցի, որ իսկապես այն աշխատանքը, որ տարում է, ունի իր տեղը մեր հասարակության մեջ։ Այսօրը հրաշալի առիթ էր մեծարել պարը։ Պարն արվեստի այն լեզուն է, որը հասկանալի է բոլորին, անկախ կրոնական ազգային պատկանելիությունից։ Պարը մեր ազգային ինքնության մի մասն է, որն ուղեկցել է մեզ ողջ պատմության ընթացքում։ Համերգի ընթացքում խոսվեց Լուսինե Մզիկյանի պարային համույթների Հայաստանում, Վրաստանում և մեր սահմանից դուրս ունեցած հաջողությունների և ձեռքբերումների մասին։
հիմնականում փարվանահամույթներ, հաշվետու համերգը, մեկ տարվա մեր կատարած աշխատանքներն էր, փառատոնները, որտեղ ինչ փառատոնի ենք մասնակցել եւ նույն ժամանակ պարգևատրումները, ինչպիսի պարգևների ենք արժանացել եւ կից մեծ Գոնդուրայի Կիլիկիա համույթներ, քանի որ այնտեղ պարուսուցի ես եմ եւ իրենց համերգն էլ էր։ Համերգը ես համարում եմ ստացված երեխաների կողմից, ինչու, որովհետև սրտատրոպ սպասում էին այսօրվան, քանի որ այդ տարբեր երկրներում, տարբեր բեմերում լինելուց հետո ամենապատասխանատուն, երբ դու քո հայրենիքում, դու քո ծնողի դիմաց, դու քո հանդիսատեսի դիմաց ես ելույթ ունենում, և ամենամեծ քննադատը դա մեր հանդիսատեսն է, որը և մեզ ուժ է տալիս աշխատելու, մեր սխալները ուղղելու, մեր պարերը էլ ավելի կատարելագործելու։ Հիմնականում իմ պարային ծրագրերը ազգագրական են, մեր հայկական և վրացական պարերն են, ժողովրդական, ազգագրական, և համերգը, ինչ ասեմ, իդեալական գործ ընդհանրապես չկա, կան լինում են թերություններ, դա կլինի թե տեխնիկական, թե հանդիսատեսի, թե պարերի կարգով, բայց ընդհանուր առմամբ ես համարում եմ ստացված, որովհետև արժանացանք բուրըն ծափողությունների, արժանացանք երեխաների կողմից շնորհակալությունների, և ես ինքս ամենամեծ շնորհակալությունը հայտնում եմ ծնողներին, իրենց վստահությամբ, իրենց աջակցությամբ և այն ամենի համար, ինչը որ իրանք մեզ համար անում են։ Ժամանակ ես եսման երկի բարի անսամբլի մեջ չէի եկել, բայց եկա հիմա մեծ իմ թորնիկիս համար, բայց մեծ դեպավորությունով տուն գեշտամ, շատ ուրախ, շատ շնորհակալություն պարողների, սովորեցնողներին, հա, այդ բարի համույթի ժողովրդին ու երեխոցը, շատ լավ է, շատ շնորհակալություն։ Տեսնելով շատ ուրախանամ, ցանկանում եմ բոլոր պար ուսուցիչներին առողջություն, հաջողություն իրենց քերտաճան ու դժվար աշխատանքին համար։ Առանձնապես շնորհակալություն եմ հայտնում խորին Լուսինե Մեզիկյանից, այնքան իրեն ես շատ գոհ եմ Լուսինե Մեզիկյանից, որովհետև իրեն աշակերտները նորից պար ուսուցիչ են դարձել, ժողովրդական մեկ ասացված կա, չէ՞, լավ վարպետից միշտ լավ վարպետ կծենվի։ Իսկականից որ Լուսինե Մեզիկյանից շատ հաջելի պարուսուցիչ է։ Հաշվետու համերգային միջոցառման ողջ ընթացքում հանդիսատեսը հիացավ Լուսինե Մեզիկյանի ստեղծած պարային խմբերի հեզաճկուն կատարումներով։ Հայկական տարազները աննկարագրելի տեսք էին հաղորդում մեր հայուհիներին, չէ՞ որ պարարվեստը ծաղկում և ապրում է երիտասարդ սերնդի և պարի շնորհիվ։ Երկու ժամ տևողությամբ համերգը մեծ ուրախություն պարգևեց բոլորին։ Հանդիսատեսը վայելեց բարի ողջ նրբությունն ու համայնքը։ Այն ավարտվեց բոլոր մասնակիցների միասնական պարով և մեծ հրավառությամբ։